Բարի առավոտ, մենք հոստացված անակնկալը, այսուհետ մենք կապ ենք հաստատելու բալի, այնտեղ գեղեցկուհի Լիլիթ Հարոյանն է, և յուրաքանչյուր առավոտ նրան մեր սրտի ուզած հարցերը կտանք, նա կներկայացնի յոգա։ Բարի առավոտ։ Ողջույն, ողջույն բոլորին։ Առաջին ուզում ասել, որ շատ-շատ կարոտել եմ ձեզ։ Մենք էլ քեզ ենք շատ կարոտել և վստահ եմ մեր շատ սիրելի հեռուստադիտողները նույնպես։ Մենք էս հաճույքով կհետևենք, որտեղ դու կարծում եմ աշխարհի չքնախ վայրերից մեկում ես։ Այո։ Խնդրեմ։ Այո, իսկապես, այդտեղ շատ գեղեցիկ է, հատկապես տնությունը։ Լավ, եկեք միասին այսօր թեթև վարժություններ անենք, հիմնականում վերևի հատվածի համար, վզի, քանի որ մենք բոլորս նստած շատ ենք լինում և այս հատվածը չենք աշխատացնում, կարևոր է, որ աշխատացնենք, որպեսզի արյունը դեպի գլուխ ավելի հեշտ հոսի։ Արտաշնչին այնպիսի բաներ կանենք, որ դուք էլ հա կրկնեք։ Լիանա Զուրաբյանն էլ է մեզ մոտ տաղավարում, Լիանա, կխնդրենք դու էլ մեզ հետ կրկնես։ Լիլիթը շատ լավ յոգայի մասնագետը։ Նստում ենք ուղիղ մեջքով, հա, կարևոր է, որպեսզի նստենք ուղիղ մեջքով և հենված լինենք երկու ոտքի վրա միաժամանակ հավասարապես, հա։ Ահա, շատ լավ, և ուսերը մի գծի վրա, Արտաշունչ, դուն չի իջեցնում ենք, կպցնում կրծքավանդակին, շունչ նայում ենք վեր։ Արտաշունչ ներքև ձեր ուզած ռիթմով, հա, եթե ավելի հաճելի արագ, արագացնում ենք։ Շատ լավ, շունչ մեջտեղում, Արտաշունչ, ականջը կպցնում ենք ուսին, շունչ Արտաշունչ մյուս կողմ։ Ուսինից մեր ականջը չի կպցնում։ Կարևոր է, այո, ականջողն էլ հերիք է, մեր կպնիմ, շունչ, շատ լավ։ Աջ ձեռքը դնում ենք աջ կողմում, փորձեք հա դուք եւս, ձախ ձեռքը բարձրացնում ենք վեր, ափը նայում է հատակին եւ քայլացնում ենք ձեռքը ինչքան հնարավոր է։ Օդի մեջ ենք դա արում, բայց լավ աշխատում է, գիտակները ճկվել։ Կարծես թե կրծքավանդակը բացում ենք դեպի առաջ, հա։ Դեն դեպի օպերատոր ենք, կրծքավանդակը դեպի առաջ։ Ահա ձեռքը հեռացնում ենք ականջից։ Շունչ դեպի վեր, երկու ձեռքով ափերը իրար են նայում։ Ինչո՞ւ։ Արտաշունչ, որ ուղիղ լինի։ Արտաշունչ, մյուս կողմ կրկնում ենք։ Հայացքը դեպի վեր։ Հայացքը դեպի վեր, ասում ենք կրծքավանդակը վերև եւ ձեռքը դեպի վեր։ Լավ, ձգվեցինք, ձգվեցինք։ Շատ լավ, շունչ։ Ափերը նայում են իրար, ուսերը ներքևում։ Արտաշունչ, ձեռքերը դնում ենք առաջ, մի փոքր ձգվում ենք դեպի առաջ, ուսերը հետ կրծքավանդակը բաց, նայում ենք դեպի առաջ։ Շատ լավ, և վերադառնում ենք հետ։ Աջ ձեռքը դնում ենք ձախ ծնկին, ձախ ձեռքը ողնաշարի մոտ հետևից։ Շունչ, ձգվեցի դեպի վեր, արտաշունչ, նայում եմ հետ։ Շատ լավ, այստեղ մի հատ խորը շունչ, արտաշունչ եմ կատարում և վերադառնում եմ, ձգվում եմ մյուս կողմ, ձախ ձեռքս աջ ծնկին, աջ ձեռքը ողնաշարի մոտ։ Կարևոր է, որ մեջքս պահեմ ուղիղ և ձեռքին չհենվեմ։ Ինչ ուրախ է ձեզ մոտ, սիրելիներ։ Այո, շունչ, արտաշունչ վերադարձանք, մատերը մտցնում ենք։ Մատները, Լիաննա, մատները, շունչ, ձգվեցինք դեպի վեր, ուսերը իրենց տեղում, արմունկները ուղիղ, շատ լավ, արտաշունչ դեպի առաջ, կախում ենք գլուխը ներքև, մեջքը կլորացնենք։ Լիլիթ, քանի որ այսօր ժամանակը շատ սուղ է, մենք նախ հեռուստադիտողներին հիշեցրել ենք, որ ուրբաթօրերին պարբերաբար Լիլիթի հետ կապ ենք հաստատելու, նրան հոգեբանական հետաքրքիր հարցեր ենք տալու, նա մեզ լիքը բաներ կպատմի և ցույց կտա։ Լիլիթ, այսօր ցավոք կարճ է ժամանակը, բայց շնորհակալություն և բարի ընթացք, անհամբերությամբ կսպասենք հաջորդ կապին։ Շատ լավ, շնորհակալ եմ, մենք հանդիպում։ Լավ, որ և նաև նշենք…